Ճանապարհ հարթեցնող տեխնիկան վարդնից խոշորացված համայնքում ամենապահանջվածներից է։ Այստեղ մշտապես ունեն սրակարիքը։ Տեղումներից հետո բնակավայրերի գրունտային ճանապարհը հարթեցնելու, անցանելի դարձնելու կարիք է լինում։ Արդյունքում 2 օրվա գործ կա, ավարտի մյուս գյուղում են սպասում։ Բազմաֆունկցիոնալ կոմունալ մեքենաներից մինչև օդ ու ջրի պես անհրաժեշտ գյուղ տեխնիկա, արդեն մի քանի տարի է 35 բնակավայր ունեցող խոշորացված համայնքն իր կարիքները հոգում է սեփական մեքենաներով։ Մենք այս տեխնիկաները եթե չունենայինք, համայնքում ոչ մի ռեալ գործ չէին կարող իրականացնենք, մեկ դեպքում մենք վարձակալայինք, այդ ժամանակ ավելի մեծ ծախսեր կաներ բյուջեն, իրականում չերել կարող այդքան ծախսեր անել, ստիպված պետքա որոշ գործեր թողնենք բաց մնար։ Համայնքի հնարավորություններով կանոնավոր աղբահանությունից մինչև ջրագծի նորոգում, ձմռանն անգամ միջպետական ճանապարհների մաքրմանն են օգնության հասնում։ Տիմ բարեփոխումների աջակցության ծրագիրը 2016-ից է սկսվել, գործում է 16 համայնքում, իրականացնում է Հայաստանի կառավարությունը ԱՄՆ գործընկերների աջակցությամբ։ 8.6 միլիոն դոլարին մենք կարողացանք մեր խոշորացած համայնքներին տեխնիկական վերազինման ճանապարհով այնպիսի կոնկրետ արդյունքների հասնել, օրինակ մենք համայնքում կյանքի որակ ենք փոխել, մարդկանց կյանքի պայմաններ ենք փոխել, մարզերում մարդկանց մնալու ցանկություն ենք մեծացրել։ Համայնքների խնդիրները գույքագրվել են, ամեն մի համայնք ստացել է այն, ինչի կարիքն ուներ։ Հին ու դառն ապրած գյուղ տեխնիկան նորով փոխարինելու գործընթացը շարունակվում է։ Մինչև սեպտեմբեր ամիսը ստանալու ենք նոր 82 սպրեսներ, շարքացաներ, այնտեղ կա կուլտիվատորներ, իրար հետ տարբեր գյուղատնտեսական տեխնիկաներ։ Մասնավորների ձեռքին 80-ական թվականների ինչ որ գյուղ տեխնիկա կար, որ ասենք չգիտեմ, կոմբայները մի 30% բերքը թողնում էին դաշտում, տրակտորները կոտրվում մնում էին այդ դաշտում, կամ այնքան դիզելային վառելիք էին ծախսում, որ աննպատակ էր։ Հիմա նոր, բոլորովին նոր մեքենաներ են մտել համայնք, սարքավորումներն ու մեծ մեքենաներ, եթե միասին գումարեմ, թվով մոտ 150-ից ավել։ Նոր սերնդի հսկան ցորենի ու գարու բերքը հավաքին անփոխարինելի է։ Առայժմ համայնքի միակ կոմբայնն է, բայց գործը գլուխ կբերեն հերթով, կարքով, կարևորը բերքը դաշտից անկորուստ հավաքելն է։ Մոտ 1 միլիոն դրվել է վարդենից գեղամասարում, մեր սահմանամերձ ու մեր շատ կարևոր այդ երկու համայնքներում։ Տարածքային զարգացման հիմնադրամի հետ կապված բոլոր ծրագրերը իրականում իրականանում են։ Համայնքին անհրաժեշտ ինչ տեխնիկայի համար որ դիմում ենք, որը որ ռեալ է ու արդյունավետ է համայնքին, ու մեր ստացած բոլոր տեխնիկաները իրականում ծառայում են իրենց նպատակին։ Անհրաժեշտ տեխնիկան վարձակալելու հնարավորություն ունեն նաև անհատները, այդպես եւ իրենց բնակչին են կարողանում օգնել եւ համայնքային բյուջեն հարստացնել։ Մենք փաստորեն ոչ միայն այդ պահին գործիքակազմ տվեցինք, որով իրենց հարցերը կարող են շատ հեշտ լուծել, այլև դա բյուջեներում, տեղական բյուջեներում գեներացում է շատ կոնկրետ եկամուտներ։ Տեղական եկամուտների մակարդակը բավականին աճել է համայնքներին։ Սա խոշորացված համայնքներին աջակցելու միակ ծրագիրը չէ, Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամը նմանօրինակ մի ծրագիր էլ իրականացնում է համաշխարհային բանկի հետ համատեղ, բյուջեն 71 միլիոն դոլար։ Համատեղելով աջակցության երկու ծրագրերը հիմնադրամը կարողանում է օժանդակել Հայաստանի բոլոր համայնքների զարգացմանը։